Բարև ձեզ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք այսօր հյուրընկալել ենք հայ առաքելական եկեղեցու Տաուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանին, սրբազան շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Գիտեք, ես այստեղից եմ փոքր նախաբանով եմ ուզում սկսել ձեզ այդ զրույցը։ Ես տպավորությունն եմ եւ շատերն ունեն այդ տպավորությունը, որ դուք չեք սահմանափակվում, հա, թեմի առաջնորդի ձեր պարտականություններով, ձեր շրջանակներով, չգիտեմ անկեղծ ասած, կա այդպիսի շրջանակ, որ ասեն, ահա սա է քո գործունեության շրջանակը։ Ընդհանրապես չգիտեմ, ինչու կանանց զբաղվածության խնդիրները մեկ էլ հանկարծ ձեզ մտահոգում են եւ տաուշում քանի ընտանիք, հա, այդպես ի սոցիալական, տնտեսական, ֆինանսական վիճակն է քիչ է շատ բարելավում կամ այդ դպրոցական ապաստարանները, նկուղները, որ ամենտեղ զգացվում է ձեր նախաձեռնությունը, բայց հիմա քանի որ մեր հաղորդման, հա, այդպես ֆորմատը եւ բովանդակությունը կրթության խնդիրներն են, այստեղ էլ դուք, այսպես ասած, պարապ չեք եւ հիշում եմ դեռևս, որ մի քանի տասնյակ, եթե չեմ սխալվում, դպրոցներ, հա, կիրակորիա դպրոցներ, որոնք տահույս էիք կոչել եւ այնտեղ երեխաներին ոչ միայն աստվածաշնչյան գիտելիքներ էիք տալիս, փոխանցում, հա, այլ նաև այլ հմտություններ, ինչ եղավ նրանց ճակատագիրը։ Նախ շնորհակալություն գործունեության իմաստով, բնականաբար բազմաշերտը, ինչպես իմ, այնպես էլ մեր մյուս բոլոր հոգևորականների եւ առաջնորդների գործունեությունը, մենք պարզապես նաև որոշակի իմաստով օրտնված ենք եղել եւ ենք, որ տարբեր մասնագիտության մարդիկ ներգրաված են մեր կյանքում, ովքեր իրենց կարևոր վաստակ եւ լուման են բերում մեր առաքելությունը իրականացնելու մեջ։ Մեր ասելով ի նկատի ունեմ մեր եկեղեցու։ Եվ նշեցիք արդեն մի քանիսը, այդ բոլորը մենք շնորհակալ ենք համատեղ գործունեության մեր շատ սիրելի, եթե կարող եմ ասել, գործընկերներին, մարդկանց, ովքեր նվիրումով գործում են եւ աշխատում են։ Գալով ձեր հարցին կրթության վերաբերյալ, մի փոքր նախաբան ասեմ, հետո ավելի կոնկրետ կանդրադառնամ։ Տավուշ գնալուց ուրեմն մեր վերլուծությունը անընդհատ քննությունը, թե ինչ ճանապարհով մենք կարող ենք սահմանել ենք մեզ համար մեր տիրոջը Քրիստոսին տանելու ամեն, երբ որ նոր նշանակվել է եկել ամեն տավուշեցու տուն։ Եվ բնականաբար եղանակները, միջոցները, մեթոդները տարբեր են։ Մենք իմ կարծիքով ընտրեցինք կրթության, հոգևոր կրթության ճանապարհը, որը լավագույն ճանապարհն է իմ կարծիքով, եւ այդ կերպով գրեթե բոլոր համայնքներում սահմանել ենք մեկ համայնք, մեկ դպրոց ծրագիրը, եւ գրեթե բոլոր համայնքներում մոտավորապես 43 դպրոց ունենք, չհաշված սոցիալ կրթական կենտրոնները, որոնք քաղաքներում են հիմնականում, եւ այդպես 80 ուսուցիչ, 2-3000 ավելի աշակերտներ տարբեր ժամանակներում ավարտելով եւ այլն։ Եվ սա բանալի ճանապարհն էր, որովհետեւ մեզ համար ոչ միայն դպրոց կամ կրթական միջավայր ունենալն էր, այլ նաեւ այդ համայնքներում ներկայություն կարողանալ ունենալ, նաեւ ինչ որ կերպով օժանդակելու մեր տեղում գործող հոգևոր հովիվներին, այսինքն մի այսպես ցանց դառնալու ընդհանրական իմաստով եւ ներառելու բոլորին, ներառելու մեր առաքելության ծիրից ներս։ Դժբախտաբար COVID-ի շրջանին, երբ արդեն ամեն ինչ փակվում էր, այսպես որքան հնարավոր էր շատ թեթև աստիճանի վրա փորձեցինք այդ կապը գոնե պահել մինչև բարի ժամանակները։ Կարո՞ղ է բան աշակերտների, երեխաների կողմից, ես մտածում եմ, որ պիտի ինչ-որ մեծ խումբ ցանկություն շատ։ Չէ, հուսահատությունը, որ փակվել է, որ կսկսեն շարունակել։ Դե ցանկանում էին շարունակել եւ ոչ միայն աշակերտները, այլ նաեւ ուսուցիչները, բայց մեզ համար խնդիր էր դրված, թե այդ հասանելիության իմաստով, թե դասավանդման process-ների հետ կապված։ Հետո անընդհատ մենք չափազանց վստահել ենք եւ վստահում ենք, այդտեղ ոչ մի հարց չկա, բայց նաեւ այդ զուտ կառուցվածքային իմաստով վերահսկողությունը պահանջում անընդհատ, եւ ինչպես դա տեղի պետք ունենար, չհաշված միջոցները, այսինքն համակարգիչները եւ այլն, այս բոլորը
Բայց հիմնական իմաստով բարոյագիտական էր մեր մոտեցումը։ Եվ ծրագրել էինք, որ հոկտեմբեր կամ սեպտեմբեր ամսին, ինչպես մեր ավանդությունն էր, վերաբացելու դպրոցները 2020 թվականին, դժբախտաբար պատերազմը սկսեց, պատերազմն էլ մեզ այդպես հնարավորությունը չընձեռեց, պատերազմի հետևանքներ իրենց հերթին, արդեն ամբողջ շարունակվող այդ գործընթացի մեջ, եւ մեր ամբողջ այդ պատերազմը, հետևանքները, իրավիճակը, մարդկային ըմբռնումները դարձյալ մեր անընդհատ տևական քննումը, քննությունը, վերլուծությունը մեզ բերեց մի համոզումի, նախ նայելու, թե ինչպես են պատմության մեջ գործել մեր հայրերը, մեր եկեղեցիները, ինչպես են գործել այսպիսի իրավիճակներում, ճգնաժամային իրավիճակներում, որ մենք գտնվել ենք եւ գտնվում ենք։ Եվ հետեւաբար այն մտածումներ, որ երկար ժամանակի մասին են մտածել մեր կրթարանները, դպրոցները, մեզ համար չափանիշային օրինակ է։ Երկար ինչքան նկատի ունեք։ 200 տարի, 100 տարի։ Հա, ես հասկացա։ Չափանիշային է եղել Գոշավանքի դպրոցը, Մխիթար Գոշի իր աշակերտներով, որը միշտ ասել եմ 250 տարի շարունակվել է տևական անընդհատ կրթական գործը, բոլոր այսպես կրթարաններով, վանքերով անցնելով։ Եվ ի՞նչն էր մեզ համար, որ այս իրավիճակում ինչպես մենք պետք է կարողանանք վերադասավորվել։ Հետևաբար մեր խնդիրը, ամբողջական համապատկերը, վերլուծությունը մեզ բերեց այն եզրակացության, որ մենք պիտի հրաժարվենք զանգվածային պատրաստություններից, սովորական, ինչպես որ մենք վարվում ենք ընդհանրապես կամ վարվել ենք նախապես, այլ պիտի կենտրոնանանք առաջնորդներ պատրաստելու ծրագրի։ Ավելի փոքր թվով, բայց ավելի այդպես հեռանկարային ծրագրի։ Նպատակային, հեռանկարային, միշտ հավատալով, որ փոքրն է, որ առաջնորդելու է կյանքը, փոքրն է, որ ուղղորդելու է։ Եվ այդպես է, հիմա Սեպենք Հայաստանում 3 միլիոն ենք, 3 միլիոն բժիշկ չունենք, կամ 3 միլիոն իրավաբան չունենք, կամ 3 միլիոն այս կամ այն մասնագիտության չունենք, կամ հոգևորական չունենք։ Խմբերն են, չէ, իրենց ոլորտներով առաջնորդում են այդ ամբողջ ժողովրդին եւ նաեւ արձագանքում են կարիքներին, լուծումները եւ այլն։ Այսինքն առաջնորդությունը։ Սրբազան, ես որքան հասկացա, իրավիճակի վերլուծությունը, հա, եւ ապագայի հեռանկարը թելադրեցին ստեղծել այդ առաջնորդների դպրոցը ավելի փոքր թվով, բայց երեխաների, աշակերտների համար, բայց ավելի այդպես մեծ հեռանկար ունենալու։ Այդպես փաստորեն ծնվեց արդեն Տաուսի փոխարեն Տաուշ դպրոցները, որոնք անունն էլ ինչու Տաուշ դրեցինք, որովհետեւ Տաուշը կա, Տահույսը կա, եւ նաեւ սա էլ ուժի հետ է։ Փաստորեն 4 հիմնական քաղաքներում, այսպես ասած, 4 հիմնական քաղաքներում, մարզի թեմի 4 ամենամարտահրավեր համայնքներում, 4 հիմնական քաղաքներում ենք սկսել, սա մոդելային այսպես ծրագիր ենք ուզում, նախ հիմա փորձարարական նաև շրջանա մեզ համար, որովհետև բոլորովին այլ մեթոդներով ենք փորձում դասավանդություններ անել, 3 սկզբունքների վրա է՝ հոգևոր, մտավոր եւ մարմնավոր։ Ես տեսա Դիլիջանում Տաուշ դպրոցի բացման, հա, այդպես պրես ռելիզային բաներ կար ձեր Facebook-յան էջում, եւ այստեղ հետաքրքիր բան հանդիպեցի, թե թույլ տվեք ես ընթերցեմ, հա։ Մեր նպատակն է պատրաստել նոր ուրակի առաջնորդների սերունդ, սա յուրահատուկ կրթական ծրագիրը հիմնված արժեհամակարգային 7 սկզբունք հենասյուների վրա. քրիստոնեական դաստիարակություն, հայրենաճանաչություն, հայաստանակենտրոնություն, ստեղծագործականություն, նախանձախնդրություն եւ առաջնորդություն, ու մեկ էլ անվտանգություն։ Գիտեք, այստեղ բաներ կա, որ ինքնին հասկանալի է, բառը ինչ է նշանակում ձևակերպումը, բայց բաներ կա, որ ես կուզեի ձեզ հետ ճշտել, հա, մանրամասնել, թե ինչ նկատի ունի։ Խնդրեմ։ Ենթադրենք, թե ես հասկանում եմ քրիստոնեական դաստիարակություն, հայրենաճանաչությունը ինքնին հասկանալի է, եւ կարծեմ, թե մի քիչ ավելի շատ է խոսվում այդ մասին հանրակրթական դպրոցում, քան իրականից ճանաչել են տալիս երկիրը։ Այ հայաստանակենտրոնությունը կուզեի խոսենք այդ մասին։ Կխոսենք, նախ ասեմ, որ քրիստոնեական դաստիարակությունը եւ հայրենաճանաչությունը մեզ մոտ շատ կոնկրետ գործնական հիմքերի վրա է դրված, ոչ միայն տեսական տեսությունները իմանալ, այլ նաև դրանք փորձել կիրառելի դարձնել գործնականում զանազան միջոցառումներով, որոնք
ծրագրի մաս են կազմում։ Հայաստանի կենտրոնություն, ինձ համար չասեմ, ընդհանրապես չկա թեպետ այդպես հրապարակային այդ բանավեճը, երկխոսությունը գոյություն չունի, բայց շատ կարևոր շեշտադրում գոյություն ունի։ Մենք ինչպես ենք ուզում ապրել որպես ժողովուրդ, ազգ, ուզում ենք ապրել որպես հայաստանակենտրոն, թե հայակենտրոն։ Սրանք տարբեր բաներ են։ Հայաստանակենտրոնը, իմ կարծիքով, մեր կարծիքով, դա պետականության մասին է, պետականությունը կրելու մասին է, պետականության հիմքերը ամրացնելու մասին է, պետականության գաղափարը, նպատակները սահմանելու մասին է։ Եվ Սփյուռքում ծառայելու տարիներին ես շատ եմ տեսել, որ մենք որքան են Սփյուռքում ջանք ենք թափում, օրինակ, այս կամ այն ձևով այսպես կոչված հայապահպանության համար, որ ինձ համար ընկալելի է, թե ինչը, բայց խորթ է ինձ համար։ Հայապահպանություն մենք պետք է չունենանք, այլ մենք պետք է այլ որակ ստեղծենք։ Պահպանելու մասին չպետք է մտածենք, մենք զարգացնելու մասին պետք է մտածենք, խորացնելու։ Ամենայն հարգանքով եմ ասում բոլոր նրանց, ովքեր բնականաբար մեր սփյուռքյան կառույցները, մեր եկեղեցիները հիմնական իմաստով տարիներ շարունակ այդ հայապահպանության գաղափարով հսկայական գործեր են արել, որը գնահատելի է, սա պախարակելու համար չեմ ասում, այլ գաղափարական վերլուծության մոտեցումների, ընկալումների և գալիքը սահմանելու, թե ինչպես ենք մենք կարողանում այսպես ներքին իմաստով վերարտնացնել պատկանելության զգացումը մեր զավակների կյանքում։ Օրինակ է դա է ասում, Սփյուռքում որքան Հայաստանը, անշուշտ երբ ասում եմ Հայաստան, ի նկատի ունեմ նաև Արցախը հատկապես, և որքան Հայաստանը, Արցախը զորության, գրավչության աստիճան ունի, հայտնիություն ունի, այնքան ավելի հեշտ, և սա շատ էականը, և միևնույն ժամանակ ներքին կյանքում, այսինքն հայաստանյան իրականության մեջ, մեր ամբողջ այս միջավայրում պետականության գաղափարը իր բոլոր սիմվոլներով, խորհրդանիշներով, ամենաբարձր գաղափարներով և նպատակներով պետք է մենք սահմանենք։ Սա ինձ թվում է, որ ամենամեծ բացը դա է մեզ համար, թե ինչ տեսակ պետություն ենք մենք ուզում, ինչպիսի ազգ ենք մենք ուզում ունենալ, որն է մեր տեսիլքը այդ պետության, որի մեջ մենք դեգերում ենք դեռ, և ես սա համեմատել եմ անապատի սերունդի հետ 91 թվականից վերանկախացման օրերից սկսել, որ մենք մուտք ենք գործել անապատ, ինչպես Մովսես Մարգարեն հրեաներին դուրս էր բերում, կամ Իսրայելի ժողովրդին դուրս էր բերում Եգիպտոսից դեպի ազատագրություն գնալով, և 40 տարի տևեց, մինչև հասան այն սահմանած ավետյաց երկիրը, որը իրենք նպատակադրել էին։ Հիմա մեզ համար էլ արդեն 30 և մի քանի տարի է, և մենք 31 տարի արդեն, մենք մի տեսակ այդ անապատի դեգերումների մեջ ավետյաց երկրի սահմանումը պիտի տանք, և կարողանանք հասցնել և հասնել այնտեղ։ Սա է ամբողջ հայաստանակենտրոնությունը։ Սրբազան, ես էլ ճիշտ ասած այդ կարծիքին, տեսեք, հայապահպանության մասին ասացիք, որ պախարակելի բան չէ, բնականաբար ոչ միայն պախարակելի բան չէ, այլ ինչ ասեմ, խիստ օգտավետ բան, հա, գոնե մի քանի սերունդ նույնպես մեր ազգի մի մեծ հատվածին հայ պահելու, բայց գիտեք ինչ ասեք, եթե չլիներ, ասենք, հայ եկեղեցու գործունեությունը և մի քանի այդպես քաղաքական, հասարակական կազմակերպություններ, որ ավանդաբար գործում են Սփյուռքում, մենք շատ ավելի մեծ կորուստներ կունենայինք, բայց պիտի համաձայնենք, որ եթե չենք ունենալու այստեղ ուժեղ պետություն, միայն ինքը հայ առաքելական եկեղեցին և այդ կազմակերպությունները մեծ հաշվով չեն հաջողելու, և ձուլումը դառնալու է, հա, այդպես կորուստը դառնալու է անխուսափելի, այդ իմաստով ես իսկապես, բայց եթե դուք համատում եք անապատի հետ, հա, մեզ համար մանանա չթափվեց, չթափվեց կամ թափվեց այդ մանանան երկնքից, երանք չճանաչեցինք, չհասկացանք, որ ահա սա է, որ պիտի ընդունենք։ Նայեք, հիմա եթե փորձենք վերլուծել ամբողջ անապատի այդ սերունդի կամ անապատի ճանապարհորդությունը, ազատագրության պատմությունը, դա բոլոր ժողովուրդների պատմությունն է իրականում։ Մանանա թափվելը կամ մնացած բոլոր բաները, ինչ որ տեղի ունեցան անապատում, դրանք յուրահատուկ խորհուրդներ ունեն, թե կյանքի կառուցվածքը ինչպիսին է։
Մանանայի պատմությունը մեզ համար տնտեսական կյանքի զարգացումն է, դա ես էլ խորհրդանշական իմաստով նկատում եմ։ Այո, հրաշքի սպասելու զարգացումը կամ հրաշքի սպասելու պատմությունը չէ, այլ օրինակ մանանան տնտեսական կյանքի զարգացումը, որի մասին մեր Տերը Հիսուս շատ հետաքրքրական դիտողություն ունի, ասելով, որ ձեր հայրերը կերան անապատում մանանան և մեռան, բայց ես ձեզ ուրիշ կերակ ունեմ, ուրիշ հաց եմ տալու ձեզ։ Սա ի՞նչ է նշանակում, որ այո, տնտեսություն, բայց տնտեսությունը գերնպատակ և պաշտամունք չպետք դառնա պետություն կառուցելու ճանապարհին, այդ ավետյաց երկիրը կառուցելու ճանապարհին, ուրիշ արժեքներ կան, որոնք հենց նպաստելու են տնտեսության զորացմանը, զարգացմանը, բայց տնտեսությունը, նյութը ինքը պիտի ծառայի, զուտ միջոց պիտի դառնան, ծառայության միջոց պիտի դառնան, ոչ թե գերնպատակ, ոչ թե պաշտամունք։ Չես կարող հայրենիքի ամբողջական զգացումը փոխարինել, ասենք, տնտեսական զարգացման խոստումներով, այդպես չի լինում։ Որտեղ պիտի զարգան այդ տնտեսությունը վերջին հաշվով, եթե դու չունես պետություն և հայրենիք, դա կմնա անհատական այս կամ այն անձի կարողություններից բխած ինչ-որ գործողություն, ուրիշ ոչ մի բան, որով կհարստանան այս ընտանիքը, այն անձը, այն անհատը, բայց ընդհանրական պետություն չունենալու պարագային կմնան իրենց ուղղակիորեն ներքին անձնական շահերը, ուրիշ ոչ մի բան, այդտեղ ազգային նկարագիր, պատկեր, նվաճումներ, ձեռքբերումներ ոչ մի ձևով այլևս արժեք չեն ունենա։ Եվ սա շատ կարևոր է, և մեզ համար այդ անապատում գտնվելու պատմությունը շարունակվում է, և մենք պիտի կարողանանք ուղղակիորեն հասկանալ, թե այնտեղի պատգամները, ուղերձները, ինչպիսի երկիր, սա շատ կարևոր հարցադրում է, նպատակը, և ինչպիսի երկիր, ինչպիսի պետություն ունենալու մասին է մեր խոսքը, ինչպիսի ժողովուրդ ունենալու, թուլակամ, վախկոտ, փախուստի մեջ գտնվող, թույլ տվեք ասելու չարչի, իր արժեքները առաջնահերթություն չսահմանող, թե այս բոլորի հակառակը։ Եվ սա բնական զգացում է, և մեր դպրոցներն էլ միտված են հենց այդ արժեքների շեշտադրմանը, և եթե դուք նշեցիք, շեշտեցիք այնտեղ, թե ստեղծագործականության մասին խոսքը, այսինքն գաղափար որպես, թե առաջնորդություն ունենալու, թե անվտանգային խնդիրների առնչվելու, և այլն, և այս բոլոր այս 7 կետերը այդ 3 հիմնական սկզբունքներն են սպասարկում. հոգևոր կյանք, մտավոր կյանք և մարմնավոր կյանք կամ զարգացում։ Սա է մեր ունեցած ամբողջ, և սահմանել ենք յուրաքանչյուր դպրոցում 30 աշակերտ, 30-ն էլ այն համարելով այն արդյունավետ թիվը, որով ամեն աշակերտի հետ կարող ենք զբաղվել, ուղղակի անհատապես, անունով, ազգանունով, իրենց ունեցած թերությունները, հաջողությունները, բոլորը գնահատելով, նկատելով և թերությունները փորձել դարձնելու, առավելություններ, զարգացումներ, հաջողությունները ավելի խորացնելու և ավելի տարածելու, որովհետև նաև այդ միջավայրը, չէ՞, մեկը մյուսից նաև սովորում են, և այդ օրինակներով փորձել նաև զարգացնել։ Եվ մի կարևոր բան էլ ասեմ, առաջին իսկ վարկյանից մենք սահմանել ենք, որ դպրոցը պիտի ունենա իր ուրույն համազգեստը, այսինքն աշակերտները այցելելու են որոշակի համազգեստով, շատ գեղեցիկ համազգեստով, իրենք դասից գնալու են տուն, փոխելու են, հագնելու են տաուժի համազգեստը և գալու են դպրոց, ունենք արդեն ընթացքի մեջը, բնականաբար աշակերտների թիվն էր պետք իմանալ որքան է և նաև ինչ չափերի մեջ, իրենց մարզական հագուստը, իրենց այս ռազմական զինվորական պատրաստության հագուստները, այսինքն յուրաքանչյուր իր հագուստը ունենալու է, որպեսզի իրենք նաև այդ համազգեստի ձգվածության զգացողություն ունենան։ Ունենք արդեն լոգոն, իր տարբերանշանը կամ զինանշանը, իր դրոշը, բնականաբար օրտներ ունենք, որը ես ուրախ եմ, որ անկախության տարիներին Ստեփան Զատիկյանի բառերով գրված մեր ԱՄԿ-ի հիմնադիրներից և Պարուհի Հայրիկյանի երաշտական ձևավորմամբ, ստեղծագործությամբ Սեգ արծիվներ հայ լեռների երգն է, որ
ու շնորհակալ եմ, որ թույլ տվել են, որպեսզի դառնա մեր դպրոցների օրհներգը։ Ուրեմն այդ խորհրդանիշներն էլ մեզ համար շատ կարևոր են, որ դպրոցի աշակերտություն ունենա, եւ այո, ավելացնեմ, նաեւ խոստում ունեն իրենք ամեն դասին, դասը սկսելուց առաջ իրենք խոստումով են սկսում, հոստանում ենք հավատարիմ լինել եւ այլն, շատ կարճ հրճակում են եւ նաեւ պարտադիր սովորելու են Հայաստանի Հանրապետության օրհներգը, Արցախի Հանրապետության օրհներգը, բնականաբար դպրոցների օրհներգը կամ դպրոցի օրհներգը եւ իրենք բնականաբար աղոթքը, տերունական աղոթքով եւ գործից կամ ուսումից առաջ աղոթքի ուսուցումն տեղնում եւ իրենք պիտի դա ոչ թե պարզապես սովորեն որպես դարս, այլ իրենք պիտի ապրեն այդ բոլորը։ Սրբազան, այս վերջի կետը անվտանգություն։ Ես գիտեմ, որ երեխաներին քիչ առաջ ձեր խոսքում ասացիք, որ այդ ռազմական հմտությունները, այդ հակուստ եւ այլն եւ այլն, ես անվտանգություն 7 կետերից մեկը, երբ անվտանգություն էր նշված, ես լավ չհասկացա։ Այս երեխեքի վերապրելու, հա, կենթանի մնալու հմտությունների մասին է խոսքը, թե երկրի անվտանգային խնդիրներին ծանոթացնելու եւ այդտեղ լուծումներ գտնելու։ Երկուսը միասին, առաջինը, իրենք պետք է բոլոր միջավայրերում, ոչ միայն ռազմական, այլ բոլոր հնարավոր տարբերակներում միջավայրերում իմանան, թե ինչպես պետք է անվտանգ ապրել, կանոնները սովորեն եւ անձնական իմաստով եւ նաեւ վարվելակերպի իմաստով, ինչպես պետք է ապրեն անվտանգ, ինչպես պետք է անվտանգ կյանք ունենան, միջավայր ինչպես պետք է ստեղծեն։ Շատ պարզ օրինակներ կարող եմ տալ, շատ պարզ, այսինքն միայն ռազմականը չէ, բնականաբար դա մեզ համար առաջնահերթություն ունի լինելով սահմանապա աշխարհի ժողովուրդ, բայց ամենապարզ տարական բաներից սկսած, գետի մեջ ինչպես լողան, վարարած գետ կարելի է մտնել, չի կարելի, կամ զանազան այլ բաներ, զանազան շինարարական աշխատանքներից սկսած, այսինքն այն բոլորը, ինչ որ պահանջում է մարդու համար ունենալ անվտանգ կյանք, գոնե միջավայրային իմաստով, իսկ բարձրագույն արժեք բնականաբար հայրենիքի անվտանգությունը, նրա պաշտպանությունը, արժեքների պաշտպանությունը, եւ իրենք ունենան այդ բոլոր հմտությունները, որ պահանջված ժամին կարողանան նաև ներդնել, ոչ միայն իրենք ներդնեն, այլ նաև ուրիշներին սովորեցնեն։ Սրբազան, ես Լիդիայից տեղեկացա, որ ճամարային ճամբարները, որ հա գործում էին, այս տարի նախատեսում եք մեկ այլ ֆորմատի, հա մեկ այլ ձևաչափի, շատ հետաքրքիր է, որ իմացա, որ այս տարի նրանց այդպես առաջնորդելու եք, ուղեկցելու եք միջնադար, հա, որպեսզի կոտրվի խավար միջնադար, այսպես ասած, պատկերացումն ու արտահայտությունը, հետո վերածննդի շրջան, ես օրինակ ասենք լավ չպատ միջնադար մի քիչ պատկերացրեցի, միջնադարյան դեռևս ամրոցներ կամ մնացորդներ ամրոցների, հա, մեր եկեղեցիները կարող եք ուղեկցել, իսկ վերածննդի շրջան ո՞նց է օրինակ տանելու։ Նայեք, տեսեք ինչ է խնդիրը հիմա, սա առաջարկը, փորձնական վերստին ծրագիր, մեր շատ սիրելի կրթական մշակներից Արա Աթայանի գաղափարն է եղել դա, ամեն տարին սահմանված, ասենք մենք սկսել ենք 12 տարեկաններից, 12 տարեկանների համար ինչ է գրավչությունը, ուրեմն այդ մեկ շաբաթվա դրությամբ, մեկը ուրեմն այդ տարին ամբողջ կոչվում է միջնադար, եւ միջնադարի կարևոր ուրեմն 4 բաղադրիչներ գոյություն ունեն՝ գյուղը, քաղաքը, վանքը եւ ամրոցը, եւ այս յուրաքանչյուրը ինչ որ բան է ենթադրում, ինչպիսին էր գյուղում կյանքը, ինչպես այն մարդիկ վարվում, գյուղատնտեսական աշխատանքները, ինչպիսի տոնախմբություններ ունեն, զարգացնելու համար միևնույն ժամանակ այս բոլորի հետ, գյուղի, քաղաքի, ամրոցի եւ վանքի հետ, զարգացնելու համար միտքը, զգացմունքը եւ կամքը, այսինքն այս երեք հատկանիշները պետք է գործեն այնտեղ, ինչ միջոցներով եւ այն մտքի մասն եմ խոսքը, մտքի մասն է խոսքը, ասենք գյուղի կամ քաղաքի կամ ամրոցի կամ վանքի հետ կապված ինչպիսի գործառույթներ կան, ինչ միջոցներ կան, կամքի զարգացումը կապված աշխատանքի հետ, ինչպիսի աշխատանքային գործողություններ
միջոցներ, գործառույթներ են իրականացում եւ զգացմունքը կապված է նրանց այդ հյուսված երկերի հետ, բանաստեղծությունների հետ, պատմությունների հետ։ Օրինակ, ասենք, գյուղը իր երկերն ունի, իր պատմությունները եւ մնացած գործառույթներ, որ քաղաքը իրենը, քաղաքում ինչպես են առևտրի եւ այլն, այս բոլոր քաղաքային երկեր են, պատմություններ են, նույնը վանքը, վանքում սուրպատարակն է, վանական կյանքի հատկանիշներն են, ինչպես են ապրելու կամ ինչպես են ապրել եւ ինչպես են ապրելու, նույնը ամրոցը, ասպետական շրջանը եւ այլն, այդ զգացողությունը, իրենց այդ վեհությունը, երկերը նորից, բանաստեղծություններ, այսինքն այս երեք ուղղությունները զարգացնելու մարդու մեջ՝ միտքը, կամքը եւ զգացմունքը։ Սա մեր ցանկությունն է, փորձնական պիտի այս տարի ամեն գնով ներդնենք, որպեսզի կարողանանք նաև վերստին հասկանալ, թե ինչ աստիճանով է դա գործում եւ արդյունքը ինչ աստիճանով արդյունք տալու։ Ուրեմն առաջի տարին լինելու է միջնադարը, երկրորդ տարին, եթե չեմ սխալվում, վերածնունդն է, վերածնունդով դարձել այդ 4 մասի բաժանված վերստին շեշտադրվելու է, թե ինչպես ենք զարգացնում միտքը, կամքը եւ զգացմունքը, եւ հետո արդեն վերածնունդից հետո ավելի ժամանակակից շրջանները, ինչպես նաեւ մեր նորագույն պատմության շրջանը, եւ սա մեզ համար լինելու է որոշակիորեն գործադրելուց հետո է դառնալու ծրագիր։ Հիմա մեր գաղափարն է սա։ Ես շատ եմ խոսել կրթության, դաստիարակության մասին, շատ, եւ ինձ համար հատկապես այս վերջին տարիները, պատերազմից հետո բոլոր ժամանակները, դա չի նշանակում, որ դրանից առաջ ոչ, բայց հատկապես սրացած կերպով շատ մտախոհելու տեղիք է տվել, մտածելու տեղիք է տվել, եւ այո, ինչպես շատերը կասեն, մեր բուն խնդիրը կրթությունն է, բայց կրթությունը ոչ թե ուսումնական գործընթացով, ոչ թե կոնկրետ միայն գիտելիքը, այլ նաեւ դաստիարակությունն է լայն իմաստով, եւ մենք այստեղ էլ նպատակ չկա սահմանած, ինչ ենք ուզում պատրաստել, ում ենք ուզում պատրաստել։ Մի արդյով ասել եմ, ժամանակին ուզում էին պրոլետար պատրաստել, հիմա ուզում են քաղաքացի պատրաստել, խոսում են իրավունքների մասին, խոսում են պատասխանատվությունների մասին, սրանք նպատակներ չեն, բացարձակ նպատակներ չեն։ Ես կարծում եմ, որ ինչպես մեր եկեղեցու հիշողությունը եւ շարունակականությունն է եղել կրթության վերաբերյալ, մեզ համար շատ կարևոր է առաքինի մարդու պատրաստությունը։ Երբ մենք խոսում ենք առաքինի մարդու մասին, այն բոլոր մնացած հատկանիշները նա կարելու է, եւ ինչպիսին ինքն է լինելու, այդպիսին էլ դառնալու է հանրությունը։ Թեպետ այդ մեր մոտեցումով մարդու փոփոխության վրա կամ մարդու մտածումների ըմբռնումների ձևավորողը միջավայրն է։ Միջավայրն է ստեղծում։ Ուրեմն այդ միջավայրի համար մենք կարիք ունենք նաև այդ դաստիարակության, կրթության լայն իմաստով միջավայրը, կրթական միջավայրը ստեղծելու։ Եվ այստեղ այդ երկու բարերը բանալի բարերն են՝ հիշողություն եւ շարունակականություն։ Մեր կրթական ողջ համակարգը, ի նկատի ունեմ հայ եկեղեցում, այդ հիշողության եւ շարունակականության մասին է։ 5-րդ դարից սկսած, իմիջայլոց այդտեղ էլ խնդիր կա։ Երբ խոսում են 5-րդ դարի մասին, երբ խոսում են Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ Մաշտոցի հրաշքի մասին, Վռամշապու թագավորի ներդրումի մասին ամբողջական, խոսում են այն իմաստով, որ նրանք պարզ տարրեր են ստեղծել, նրանք պարզ տարրեր չեն ստեղծել, նրանք ամբողջական մի ոչ միայն համակարգ են ստեղծել, այլև այսօրվա կրթության համաշխարային իմաստով կրթական պահանջներին համապատասխան գործունեություն են ծավալել, մատչելիությունը կրթության, հասանելիությունը կրթության, այսինքն գրերի գյուտով եւ բնականաբար թարգմանչած ամբողջ շարժումով այդ արժեքներն են բերել, անխտրություն են դրել կրթության մեջ, բոլորին, այսպես ասած, ազատագրության խորհուրդն են բերել, եւ սա, այս հիշողությունը նաեւ շարունակաբար եկել հասել եմ ինչեւ մեր օրերը, ընդհատվել եմ որոշ տեղեր եւ այլն, բայց հայ եկեղեցում փորձ է արվել անընդհատ
վերաթարմացնել դա, հետ նայելու, թե ինչպես են վարվել մեր հայրերը, ես պարզ մի օրինակ էլ կարող եմ տալ, եւ ինձ համար դա չափանիշային ա եղել։ Գոշավանքը, Մխիթար Գոշ մեկ վարդապետ, մեկ դպրոց ստեղծելով առանց որևէ աջակցության, առանց բազմահազար փորձագետների, մասնագետների, համաշխարհային տիտղոսներ նվաճած դիպլոմավորների, կարողացել է 250 եւ ավելի տարի իր մեկ դպրոցը հիմնելով այսպես շարունակաբար հասցնել մեր կրթական հոգեվոր անվտանգային կյանքը որոշակի աստիճան 300 տարի մոտավորապես։ Սա այստեղից մենք պետք է սովորենք, ոչ թե նոր բաներ փորձենք հնարել։ Անշուշտ այդ բոլորը պետք է վերցնենք, ուսումնասիրենք, հասկանանք, թե մարդիկ ինչպես են գործել, ինչ են արել, հիմքերը ինչն են եղել, ինչ անփոխարինելի հիմնադրույթների վրա են կառուցել այս բոլորը, եւ փորձել ժամանակակից կյանքում ներդնել անշուշտ ժամանակակից ընկալումների մտմբռնումներին համաձայն մեթոդներով, բայց հիմքերը պետք է ճիշտ պահել։ Այստեղ է ամբողջ խնդիրը իմ կարծիքով։ Սրբազան, շնորհակալ եմ, մեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եմ հետաքի զրույցի համար, իմ լավ բառը օգտագործեցիք, անխտրական կրթություն, այսօր դրա փոխարեն ներառական բառն է ավելի շատ օգտագործվում։ Շնորհակալ եմ եկ անգամ եւս հուսանք, որ Տաուշ դպրոցը տարիներ հետո կտա առաքինի առաջնորդներ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ մենք շարունակենք տաղավարի եթերում քննարկել մեր երկրի կրթության, գիտության բազմաթիվ խնդիրներ ու խնդիրներ։